Հայ գեղանկարի Չակոբ Հակոբյանի սարերում, որ նա նկարը զարդարում է Գյումրու Աճեմյանի անվան դրամատիկական թատրոնը։ Լքված գործարանի շենքից է տեղափոխվել այստեղ, որ նա նկարի վերականգնումն իրականացվել է Մինաս Ավետիսյան մշակութային հիմնադրամի կողմից ԱՄՆ դեսպանի մշակութային արժեքների պահպանության հիմնադրամի ֆինանսավորմամբ։ Վերականգնման աշխատանքներին մասնակցել է նաև հայտնի իտալացի վերականգնող Ֆաբրիցիո Յակոբինին։ Սարերում որմնանկարը գտնվում է արվեստագետների նորարարների հաջորդ սերնդի աչքի առջև։ Այժմ նրանք կտեսնեն Հակոբ Հակոբյանի այս ստեղծագործությունը, կծանոթանան դրա պատմությանը և դա կոգեշնչի նրանց ստեղծելու արվեստի նոր գործեր։ Սարերում որմնանկարի վերականգնումը մշակույթի նախարարության կողմից հիմնադրամին ներկայացված հայոց մշակութային ժառանգության պահպանության առնչվող ծրագրերից մեկն է։ 6 տարիների համագործակցության ընթացքում նախարարության կողմից ներկայացված 9 ծրագրերից հիմնադրամի կողմից ֆինանսավորվել է 5-ը 657,000 ԱՄՆ դոլար ընդհանուր գումարով։ Եվ ֆինանսական աջակցողը, եւ աշխատանքի իրականացնողները, եւ մենք բոլորս չափազանց ուրախ էինք, որ փրկեցինք Մեր մեծ նկարչի Հակոբ Հակոբյանի այս հրաշալի հիանալի ստեղծագործությունը Գյումրին հոգի արազատ է ինձ, ասում է ԱՄՆ դեսպանն ու գյումրեցիներին խոստանում։ Այստեղ դեռ շատ ծրագրեր է իրականացնելու։ Մշակույթի նախարարն էլ ներկայացնում է Գյումրիում իրականացվելիք ծրագրերն առավել առարկայական։ Մայրի արգելոցի մի հատվածին բովանդակություն ներշնչելու ծրագիր է կոչվում, այսպես պայմանական վերնագիրը ասենք, որտեղ պետք է վերականգնվեն արհեստագործական ընկերություններ, փոքրիկ հյուրանոցներ, սրճարաններ, կոշկակարի, դարբնոցի արհեստանոցներ, սրանք առայժմ վիրտուալ համակարգի մեջ, որպեսզի կարողանանք գտնել նվիրատուններ։ Վերջում նախարարը հուշանվեր է հանձնում դեսպանին և վստահություն հայտնում, որ իրենց համագործակցությունը շարունակվելու է իշա երկու ժողովուրդների բարեկամության։ Ամբողջ այս ընթացքում պարոն դեսպանը նայում էր, թե ինչու է այս պիցայի տուփը դրված սեղանին։ Ներսում հուշանվեր է, որի մեջ կարելի է պիցան տեղադրել։ Հենց նույն որմնանկարի պատկերով մի ափսե։ Դեսպանն էլ խոստանում է, հուշանվերը տեղ է գտնելու իր աշխատասենյակում։ Անահիտ Հովանեսյան, Տիգրան Ղուկասյան, Երկիրն Այսօր, Շիրակ։